Գարնան գալուս Նիջևան քաղաքում որքան էլ սպասված, նույնքան նաև մտահոգիչ է։ Ձնհալի շրջան նիջևանցիները մեծ անհանգստությամբ են դիմավորում։ Հենց այս օրերին է, որ խալխլված վիճակում գտնվող շենքերի տանիքներն իրենց գոյության մասին առավել քան զգացնել են տալիս։ Տիկին Աննան մեկն է այն հարյուրավոր իջևանցիներից, ում բնակարանն այս օրերին խոնավ ու գարշահոտ նկուղ է հիշեցնում։ Քարուքանդ եղած տանիք ջրից քայքայված առաստաղ, հատակին ամենուր շարված տարան էր։ Արդեն 30 գարուն Տիկին Աննայի ընտանիքն ահա այսպիսի պայմաններում է դիմավորում։ Առաստաղից ամբողջովին թափվում, ծեփը թափվել է, հնարավոր չի այս վիճակում, տանիքը չի վերանորոգվում, եթե տանիքը վերանորոգվի, մեր տան վիճակը այս չի լինի։ Խնդիրն այդքան հրասական չէ լինի, եթե ամեն ինչ միայն Տիկին Աննայի բնակարանով սահմանափակվեր, բայց արի ուտես, որ միևնույն հոգսով իջևանում այսօր շատերն են տարապում։ Քաղաքի 104 բազմաբնակարան շենքերի մեծ մասի տանիքները ծայրաստիճան վթարային վիճակում են։ Խնդրի մասին իջևանցիներն ահզանգում են տարիներ շարունակ փոխարենը սին ու դատարկ խոստումներ և ոչինչ ավելին։ Իջևանի նորընտիր քաղաքապետ ԲՀԿ-ական Վարդան Ղալումյանը դեռ 3 ամիս առաջ էր նախընտրական իր հանդիպումներում խոսում խնդրի մասին, խոստանալով, որ ընտրվելու պարագայում կոնկրետ քայլեր է ձեռնարկելու։ Վարդան Ղալումյանն ընտրվեց, արդարացան նաև նրան վստահողների սպասելիքները։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ արդեն մեկնարկել են վթարված տանիքների հիմնանորոգման աշխատանքները։ Քաղաքապետարանի բյուջեն այսօր չի հերիքի, որ մենք կարողանանք քաղաքապետարանի բյուջեով այդ գործերը կատարել։ Դիմաց եմ եղել մեկ ամիս առաջ պարոն Ծառուկյանին, խնդրին տեղեկանալով անմիջապես ձեռ բռնեց, մեր ցավը համարեց իրենը, երբ շատ խիստ համոզված եմ, որ ցանկացած հարցում ինքը միշտ մեր կողքին է, մեր խոսքն է գործ։ Համայնքի կողմից խնդիրը բարձրաձայնվեց Գագիկ Ծառուկյանի մոտ, նա անմիջապես խոստացավ աջակցել և հաշված օրեր անց մենք արդեն Իջևան քաղաքում ենք, մեր հետ բերել են Գագիկ Ծառուկյանի հանձնարարականով մեծ քանակությամբ կողմի դրե բարձրակ տանիքներ, որի շնորհիվ հնարավոր է լուծել Իջևան քաղաքի մի քանի տասնյակից ավելի շենքերի տանիքների վերանորոգման հարցը։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի ջանքերով կվերանորոգվեն Իջևանի ավելի քան 50 բազմաբնակարան շենքերի վթարված տանիքներ։ Չկա առավել սիրտ շոյող զգացում, երբ տեսնում ես, որ խոստումն անմիջապես գործի է վերացում, երբ մտածում են քո ցավի մասին ու կիսում այն, ընդգծում են իջևանցիները։ Երախտագիտություն, գնահատանքի ջերմ ու անկեղծ խոսքեր, գարունն Իջևանում այլևս այդքան հոգսաշատ չի լինի։ Ոչ մի օգնություն, ոչ մի կարգի մարդ աջակցություն չենք տեսել մենք։ Ես խորին շնորհակալություն եմ հայտնում պարոն Ծառուկյանին այս մեծ օգնության համար։ Շատ բողոքել եմ, կամ իսրայել եմ բերել, ոչ մեկ օգնության չի հասել։ Հիմա ես իրանից շատ շնորհակալ եմ, շատ գոհ եմ, սա ժողովրդին օգնում, ոչ թե ինձ, այլ ամբողջին օգնում։ Գարուն գալիս, մենք արդեն սև սրտում ենք, թե ոնց պետք է լի մեր վիճակը։ Միակ մարդն էր պարոն Ծառուկյանը, որ մեզ ձեռք մեկնեց, մեզ այս վիճակից հանելով։ Իջևանցիների միայն քարուքան եղաստանիքներից ձերբազատվելու խնդիրը չէ, որ ուրախություն է պարգևել, սա այն դեպքն է, երբ վերականգնված է ամենակարևորը՝ տարիների կորսված հավատն ու վստահությունը, հավատ, որ լավագույնը դեռ առջևում է։ Հարություն Մինասյան, Լրաբեր, Տավուշ։